Հայաստանի խայտարակ կապիտուլյացիան, երկրի մասնատումը եւ Արցախի հանձնումը թուրք-ադրբեջանական կենտրոնին օրերս դարձյալ վերահաստատեցին Նիկոլ Պուտին 2022 թվականի ապրիլի 19-ի համատեղ 30 կետերով։ Մոսկովյան սխոտկայից հետո Պուտինը ժանրի կանոններով փորձեց ցույց տալ, որ ինքը ոչնչացվել է Ուկրաինայում, սպառվել աշխարհում, բայց Կովկասում դեռևս ազդեցություն ունի։ Դա իսկ Նիկոլը կյանքի և իշխանության կորստի կրիմինալ սպառնալիքների տակ վերջնականապես կողմնորոշվեց։ Հայաստանի քաղաքացու մանդատը պետք է ծառայեցնի բացարձակապես թուրքական շահերին։ Իրականում աշխարհաքաղաքական նոր վերադասավորումներով պայմանավորված հարավային Կովկասում արևմուտք Ռուսաստան պայքարի ելքը կանխորոշված է։ Ուկրաինական ճակատում ջախջախված Պուտինը հեռանում է նաև տարածաշրջանից։ Արևմուտքը դոմինանտ դիրքեր է ապահովում Արցախյան խնդրի կարգավորման գործընթացում, և Կրեմլը, կորցնելով իր ազդեցության և շանտաժի չակերտավոր Արցախյան կարգավորման գործիքը, կորցնում է տարածաշրջանն ամբողջությամբ։ Նախերգանքը Արցախյան հակամարտության խաղաղ կարգավորման Մինսկի խմբից Ռուսաստանի վտարումն էր, սա մեծ հիստերիա առաջացրեց։ Պաշտոնական Մոսկվան դիմեց շանտաժի փորձված տեխնոլոգիային և աղաղակեց, թե Փարիզն ու Վաշինգտոնը չեղարկում են Մինսկի խումբը և Արցախի կարգավորման հարցում հանձնում Հայաստանի շահերը։ Սա այն դեպքում, երբ նոյեմբերի 9-ից հետո Պուտինն անձամբ էր Արցախյան հարցը կարգավորված համարել Նիկոլ Պուտին Ալիև եռակողմ ձևաչափով, իսկ Մինսկի խումբը ըստ Պուտինի վերածվում էր հումանիտար հարցեր կարգավորող կոորդինացնող մարմնի։ Արևմուտքը գործնականում պատասխանեց, որ Կրեմլի վտարումը ամենևին էլ Մինսկի խմբի չեղարկում չէ, և Հայաստան գործուղեց ամերիկացի և ֆրանսիացի համանախագահներին, տալով քաղաքական կարգավորման նոր հնարավորություն, Պուտինյան կապիտուլյացիան չեղարկելու և հայանպաստ կարգավորման նոր հեռանկարներ բացելու համար։ Սա արդեն վիրավոր արջին ստիպեց ցավից ոռնալ, ոստյուն կատարել դեպի նոյեմբերի 9-ի Ադրբեջան-Ռուսաստան-Հայաստան ձևաչափ և Նիկոլին շտապ կանչել Մոսկվա սլաքների ուղման և պտուտակների ձգումների։ Եվ խայտարակ 30 կետերով Նիկոլը ստորագրեց Հայաստան պետության անկման դատավճիռը, ձեռքերը վերև, հպարտ հանձնվելով ռուս-թուրք-ադրբեջանական տանդեմին։ Երևանում հրապարակային պայքարի միֆը Վանեցյան նոր հեղափոխական գործչի հրապարակ նետումը նույն տրամաբանության մեջ է։ Ոժդի ցուցումներից հրաժարումը Նիկոլի համար շատ թանկ փոխհատուցում ունի, իշխանությունից, նույնիսկ կյանքից հրաժարվելու տեսքով։ Իսկ Նիկոլը ևս մեկ անգամ գերադասեց զոհել պետությունն ու հայրենիքը, մատաղել մանդատ տված քաղաքացիներին և քայլել դեպի թուրք-ադրբեջանական ծայրագավառ՝ պատվավոր գավառապետի հպարտ կոչմամբ։ Ինչ է լինելու հետո, իրավամբ երկու ճանապարհ կա, մեկը թուրքական վիլայեթի, երկրորդը հայկական պետականության վերակերտման ու հզորացման։ Անկախ պետականության հանգրվան հայ քաղաքացի Նիկոլի կամ Վանեցյանների հետ հասնել չի կարող շատ պարզ տրամաբանությամբ, նրանք պատրաստ և ի վիճակի չեն հակառակվելու ռուս-թուրքական պրոյեկտին։ Հայաստանյան քաղաքական արենայում Բևեռը գետնի վրա ուժ ունեցող միակ քաղաքական ուժն է, որը ոչ մի կերպ չի առնչվում Կրեմլի հետ, ոչ նախկինում, ոչ ներկայում։ Բևեռի հետ հնարավոր է կտրել ռուս-թուրքական թելերը և ազատվելով կապանքներից երկիրը հասցնել զարգացման ընթացքի։ Իսկ դրա համար նախ պետք է Հայաստանի քաղաքացին վերցնի իր մանդատը դավաճանական ուժերից և աջակցի Բևեռին, ստեղծելու նոր ժամանակավոր կառավարություն։ Իրականում շատ կարճ ժամանակ է մնացել։ Ռուսաստանը մաշվել ու փոքրացել է այնքան, որ Կովկասը չլքելու ջանքեր ու այլ ընտրանք այլևս չունի։ Շատ կարճ ժամանակ հետո ազգային ժողովրդավարական Բևեռը կդիմի Հայաստանի քաղաքացիներին, դուրս գալ փողոց և տեր կանգնել փողոցում ընկած Հայաստանի իշխանությանը։ Համահայկական մոբիլիզացիան հնարավորություն կտա արևմուտքին աշխատելու հայ ժողովրդի հետ, իսկ ազգային ուժերին վերակերտել հայոց պետականությունը։ Խայտարակ կապիտուլյացիան հետ կանչելուց, դավաճաններին շատ դաժան պատժելուց և Արցախը հետ բերելուց հետո։Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։